Cerco, Arek? Ես ինչ երեխ եք, եսի կարակ ասեք, նավակա։ Capitan ești, domnule amic? Capitan ești? E o navă ca și cum. I'm getting up from here. Դարի։ Բայց մի դեռ ուշադիր լինես, է։ Դրա համար մուսում։ Ես քեզ համել ասացի, չես զգուշ եղի։ Ներքևը կուկուկա։ Կուկուն տանում, ուզում ես գնանք քնենք։ Գնանք տուն։ Ես խի, որ ասացի զգուշ են կուկուն չեն գնի ու գնացիր վրեն։ Չէ, բայց մել ուրիշ ոնց ասեի։ Բայց նույնն է, նույնն է, ինչ տարբերություն։ Ուզեցիք կուկու խաղալիքի վրա գնաս։ Հետ հետ արի, հետ հետ արի տեստը։ Դե բարձացի տեստը։ Թողեք քուրիկը գնա։ Քցե դրան, քցի չպայս մոտդ։ Այդ ինչա, դու ռիմոտ, հա դու ես կխցեմ, դու ես կխցեմ, ոնց անում, կարմանի, նանը, երունքը բիկյա պանարա, թե հիմի դու գնատ ես տեմ կարում ես, հետո դու կգնաց, մայրամիք, ես, դե արի նանը, արդես տեմ, ուժեղը, Մեկ Երկուս Նորից, նորից, մի հատը Ես կոմ ես գնալը Ձերքիս վրա մաքրի Չէ, շորիս, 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 շորիս Դե մի հատը Ես մեկ Երկուս Երեք Չորս Հոպ Ոչինչ, ոչինչ Նանը